Իրան-Իսրայել այս բախումների ժամանակ սինական քաղաքակրթության առանցքային պետությունը առաջինն արձագանքեց եւ կտրուկ Չինաստանը։ Սա, չգիտեմ, խի աննկատ մնաց։ Այո, ու եթե ու եթե ուշադիր լինեք, ի տարբերություն առաջի օրվա, որ չէր աշխատում իրանական հոպերը, լավ չէին աշխատում եւ իսրայելական հրթիռները հասնում էին իրենց թիրախներին, եւ իրանական հրթիռները որպես այդպեսին չէին հասնում Իսրայել։ Բայց տեսնում ենք արդեն 2 օր իրանական հոպը որպես այդպեսին կարողանում է որսել իսրայելական հրթիռները, եւ իրանական հրթիռները արդեն տեղային հարվածներ են հասցնում Իսրայելին։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ինչ որ մի կողմ է խառնվել կամ կողմեր են խառնվել։ Սրան հետևեց Պակիստանի հայտարարությունը։ Կհիշենք ամիսներ առաջ ինչ տեղի ունեցավ։ Պակիստան, Հնդկաստան ձեռքեր էին, չէ՞, ման գալիս անտեսանելի, ով է շահառուն։ Այո։ Հիմա այս ամենն էլ, որ ամբողջացնում ենք, նշանակում է Չինաստանն ակտիվացել է։ Սա այս ամենը մի բանի է տանում։ Կարծում եմ, այս փուլում կկանգնեցնեն, հավաքական արևմուտքը կկանգնեցնի Իրան-Իսրայել հակամարտությունը, որովհետև իրենք որպես այդպիսին սրան պատրաստ չեն։